Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, ճիշտն ասած նման ֆորմատով ես չեմ սիրում հանդես գալ, ես միշտ ավելի նախընտրում եմ գրելով իմ մտքերն արտահայտել, բայց այս անգամ իրոք արդեն հնարավոր չէր այսքանը գրել, այսքանը ասել, որովհետև տականքները ոնց ես տեսնում եմ առաջ են գնում և իրանք ամեն ինչ անում են, որպեսզի էլ ավելի քանդեն այս քանդած երկիրը։ Ուրեմն տականքները փորձում են մեր զոհված տղաների ընտանիքների միջոցով, ներազդելով այս կամ այն ձևով, որին ընտրակաշառքով, որին համոզելով, որին վախացնելով, որին խոստումներ տալով, պարտադրել, որպեսզի ընտրեն Ռոբին, որ արժանինքների համար ում հարցնում ես ոչ մեկ չգիտի, ճիշտն ասած, երբ որ ասում ես ինչի համար ես ուզում ընտրես, ասում դե չգիտենք, ասում են սենց, ասում են ընենց, այսինքն իրանց հին կեղտոտ ձևերով, ոնց իրանք եղել են, նույն այդ ձևով շարունակում են, դե ես վստահ եմ, իմ մոտ դա անհերքելի փաստ է, որ մարդը երբեք չի փոխվում, երբեք գողը չի փոխվի ու չի դառնա ազնիվ, երբեք անբարոյականը հոգով չի փոխվելու, դրա համար էլ քոչը ասում է, ինչ ա եղել, որ այս ազգին փողով կառնենք, ոնց ուզենք ընենց կխաբենք, ինչ ուզենք ընենց կանենք, փողը կտանք իրանց, ձենները կկտրեն, մենք էլ մեր գործը կանենք, այսինքն այն հոգով, այն մարդիկ, ովքեր իրանց հոգին կարողանում են վաճառել, այդ մարդիկ իմ համար ամենայն դեպս այ անբարոյականը իրանք են, երբ որ մարդը փող ա վերցնում ու գնում ա սատանայի հետ գործարքի, ինքը անբարոյական է, իրանք չեն փոխվի երբեք, չնայած ես հույսով եմ, որ իմ ազգի մեջ նման մարդիկ քիչ են, ուրեմն մի քանի օր է արդեն Հայաստանի տարբեր քաղաքներում ունեմ ընկերներ և բոլորի հետ խոսում եմ և բոլորը միաձայն նույն բանն են պատմում, ճիշտն ասած առաջին օրերը երբ որ պատմում էին, ինձ թվում էր երևի թե հնարավոր է սուտ լինի, հնարավոր է մի քիչ ավելի չափազանցրած լինի, բայց տարբեր քաղաքներում նույն բան, նույն ձևով, նույն դեպքերը պատմել ու ասել, որ այս սենց բաներ են անում, չի կարա դա արդեն զուգադիպություն լինի, և այսօր ևս մեկ անգամ ինձ շատ հարազատ մարդու հետ խոսելուց հետո հասկացա, որ այո նրանք ամեն ինչ անում են, նրանք միայն իրանց փողը չեն օգտագործում, նրանք նաև իրանց կեղտոտ ձևով են առաջ գնում, ոնց առաջ գնացել են, ոնց ի սկզբանե 90-ական թվականներից քանդեցին այս երկիրը, չնայած որ հիմա բոլորը դառել են փրկիչ, հիմա բոլորը եկել են ու փրկում են երկիրը, ես չեմ էլ հասկանում ինչն են իրանք ուզում փրկեն, դուք քանդել եք լրիվ, 90-ական թվականներից մենք երկիր չունենք, հարգելիներս, ամբողջ Հայաստանի Հանրապետությունը ընենց եք քանդե, քարը քարին չեք թողե, տարիներ ի վեր, դուք հնարավոր և անհնար ինչ եղել է կերել եք, լափել եք, չի մնացել ոչ մի բան, ես չեմ հասկանում, դուք գալիս եք ինչը փրկեք, կամ էլ չնայած չէ գիտեմ, գալիս եք ձերը փրկեք, ձեր հարստությունը դիզած, ձեր լափածը փրկեք, ձեր կեղտոտ գործերը փակեք, որ չբացահայտվի, որը ես հույս ունեմ, հեղափոխությունից հետո թավիշով ապրեցինք, թավիշով պարուրվեց երկիրը դրա համար ոչ մեկ պատասխան չտվեց և դրա մեղավորը ներկայիս իշխանությունն է և դա նույնպես անհերքելի փաստ է, որովհետև նրանք ոչինչ չարեցին, ոչինչ, ոչ մեկ չպատժվեց և ոչ մեկ իր արածների համար պատասխան չտվեց, ոչ մեկ, մեր երկրում արդարադատություն չկա, մեր երկրում դատաիրավական համակարգը զրոյցեն ներքև է, չունենք մենք ընդհանրապես դատարաններ, իրավապահ մարմիններ, մենք ոչինչ չունենք, որովհետև եթե մենք ունենայինք իրավապահ մարմիններ, այսօր Հայաստանի տարբեր քաղաքներում այս խայտառակությունը կատարվում է և ոչինչ չի արվում, ոչինչ,
Այսինքն 3 տարի 2018 թվականից ոնց իրանց ներկայացուցիչներն այսպես ասած եղել են պետական կառավարման համակարգում, տեղական կառավարման համակարգում, իրավապահ մարմիններում եւ նրանք ամեն ինչ արել են, խանգարել են ամեն գնով, որպեսզի երկրում փոփոխություններ տեղի չունենա։ Դա նույնպես անհերքելի փաստ է եւ ես մտածում եմ, որ բոլորը դա գիտեն։ Այնպես չի, որ դա թաքուն է եղել, ծածուկ է եղել, ոչ մեկ չգիտի ինչ են արել, չէ, բոլորը շատ լավ գիտենք, որ պայքարը եղել է, միշտ խանգարել են, բոլոր պաշտոններին եղել են հները եւ նրանք նույն ոճով աշխատել են, նույն ձևով կադրեր են ընտրել, նույն ծանոթ բարեկամն է եղել, ամեն ինչը եղել է նույն ձևով։ Սկսած մանկապարտեզներից վերջացրած ամենաբարձր տեղը կատարվում է ամեն ինչը հին ոճով։ Մենք հեղափոխությունից հետո ոչինչ չփոխվեց, կարելի է ասել, ոչինչ։ Այն որ մենք այն ժամանակ բողոքում էինք, ասում ենք, վայ, գիտեք, ազգային ժողովում նստած կնոպկա են սեղմում, այնպես չի, որ այս նորերն եկել էին, ուրիշ բանով էին զբաղված, իրանք էլ էին էլի կնոպկա սեղմում, որ կնոպկա չսեղմեին, այսօր չէինք ունենա այն, ինչ որ ունենք։ Բայց չէ, ազգային ժողովում նստած էին լարախաղացներ, նրանք սենց պահն էին ուզում որսային, տեսնեն ոնց կլինի, ինչ կլինի, ոնց թռնեն շուշուտ, լարից թռնեն են լարեն, լարից թռնեն են լարը, այս օրական այս բացահայտումները, որ մենք տեսնում ենք, լսում ենք, խելագարվել կարելի է, այսինքն մեր երկրում չկա մի բնագավառ, որտեղ որ գոնե մի քանի տոկոս դրական ինչ-որ բան եղած լինի, չի եղել տենց բան։ Հիմա առաջին նախագահը ընդեղ է եկել, ասում է ես, այն մեկն ընդեղ է եկել, ասում է ես, այն մեկն ընդեղ, բայց բավորը տենց ես էր, այս երկիրն էս խի է քանդվի, ժողովուրդ ջան։ Ես ուղղակի ուզում եմ հասկանամ, լավ, կարողա ձեզ թվում է բոլորն ամնեզիայով են տառապում այս երկրում։ 90-ական թվականներին առաջին նախագահի օրոք Հայաստանի Հանրապետությունը վիճակագրական տվյալներում ամենաբարձր տոկոսով արտագաղթն է տեղի ունեցել։ Ամբողջ Հայաստանը քանդվել է իրա օրոք։ Անենց քանդեցիք, քարին չթողեցիք։ Դրանից հետո էլ եկան, ընդհանրապես ամրապնդեցին, ինչը կար տվեց ցարին, գույք պարտքի դիմաց, բոլոր ստրատեգիական մեր ռազմավարական օբյեկտները լրիվ նվեր տվեց ռուսներին, դրա համար էլ այսօր ոչինչ չեն կարողանում անել, որովհետև ինչը ունենք, ռուսի ձեռն է։ Մենք ինչ ունենք, որ ինչով խոսանք։ Մենք ինչ-որ բան ունենք, որ մերն է, Հայաստանինն է, չկա տենց բան։ Լրիվ պարոն Ռոբը եկավ նվեր տվեց ռուսին, հիմա եկել է ասում է գալիս եմ վերականգնեմ, այսինքն ոնց պետք է վերականգնես, ինչ պետք է անես, ինձ հետաքրքիր է։ Ես ուզում եմ հասկանամ, էլի, ինչ դու պետք է անես, ֆոկուս ես անելու, թե Պուտինը պետք է քեզի նորից հետ տա այդ նվերները, ասի քանի որ դու քոչն ես, ոնց ստե եմ վախենում, դե դու շատ ես սիրում ասել, բոլորն ինձանից վախենում են, միգուցե ցարն էլ է վախենում քեզանից, միգուցե Պուտինը պետք է այն ինչը որ տվել ես իրան հետ տա, Հայաստանը նորից զարգացնես, եթե տենց բան կա, բարձրաձայն ասա, թող ժողովուրդն իմանան, որ դու տենց հզոր ես Պուտինին գալու ես ու հաղթես։ Որովհետև ումը հարց են տալի, ասում են, որ գաք, ինչն է փոխվելու, Արցախի հարցը լուծվելու է, ասում եք, չէ, Նիկոլը թո դուրս գա, ասում են, որ գաք, անվտանգության հարցերը լուծվում է, դուք ասում եք, չէ, թո Նիկոլը դուրս գա, այսինքն ձեզ երկիրը չի հետաքրքրում, ձեզ ընդամենը հետաքրքրում է այդ աթոռը, որտեղ որ այսօր ներկա պահին նստած է Նիկոլ Փաշինյանը։ Ձեզ չի հետաքրքրում ժողովուրդը, ձեզ չի հետաքրքրում երկիրը, ձեզ չի հետաքրքրում Հայաստանի պետականությունը, որովհետև այդ Հայաստանի պետականությունը դուք շատ լավ գիտեք, որ ընդամենը թղթի վրա է գրված։ Մնում է այդ թղթի վրի գրվածներ ջնջվի, էդ էլ տակ Պուտինին ու պրծնեք։ Ձեր միակ ցանկությունը էդ է։ Հիմա էլ անամոթաբար, առանց ամանչելու մտնում եք զոհված
տղերքի տները, ընտրակաշարքներ եք, գումարով ուզում եք առնեք, դուք այնքան ստոր արարածներ եք, որ նույնիսկ խաղում եք տեղ, այդ սուրբ տեղը չեք թողում, որ հանգիստ մնան, դուք կարողանում եք բոլորի զինվորների երեխաների, զոհվածների եղբայրների, քույրերի, նրանց վրա ազդելով, մեկին փող եք տալի, մեկին ասում եք ձեր այսօր իմացա, որ ասել են ձեր հասցեն անուն ազգանունները գրեք տվեք, որ քոչը եկավ, դուք խնդիր չեք ունենալու, դուք ամենաբարձր պաշտոններն եք զբաղեցնելու, դուք ընդունվելու եք, գնալու եք, սովորելու եք արտասահմաններում եւ այլնից խոստումներ եք տալի, երևի այս երկու օրը արդեն մի քանի հոգու նաեւ անվճար մարս էլ կուղարկեք, կասեք, գիտեք, թռնեք մարս կտենակ, հետ կգաք, դուք նաեւ դրան եք պատրաստ անելու, մենակ թե հետ գաք, դուք հլը չեկած, դեռ չեք եկել դուք, քոչի լամուկները արդեն Հայաստանի, չնայած դե ինքն էլ է արդեն դուելի է կանչում բոլորին, նենց էլ իրա կողքի քուչի տղերքն են իրա ճանապարհով գնում, դե սպասեք ամսի 21-ին հլը տեսեք ինչ անելու, դուք ետեք, ու երբ որ ես այսօր հարց եմ տալի մարդկանց հետ խոսում եմ, ասում եմ, իսկ որ դուք ձեզ ասել են ընտրեք քոչին, դուք ընդհանրապես գոնե գիտեք պատմությունը, ասում է չէ, մենք չգիտենք, չէ, բա ինչի համար եք ուզում քոչին ընտրեք, դե ասում է ասել են, որ դուք խնդիր չեք ունենա, որ գանք, ձեզի ամեն ինչ կտանք, այսինքն այն մարդիկ, ովքեր որ ընտրեն իրանք խնդիր չեն ունենա, հարց եմ տալի, ասում եմ, իսկ դուք ինչ խնդիր ունեք, ինչ որ խնդիր ունեք դուք այս երկրում, երբևէ 3 տարուց, այս 3 տարին, որ դուք սենց ազատ կարողանում եք խոսել այս երկրում, դրանից առաջ դուք այս ձևով ազատ կարողացել եք խոսել, դուք կարողացել եք ինչ որ հարցեր լուծել այս երկրում, հարցեր բարձրաձայնել, ձեր խոսքը հասցնել, ասում է դե չէ, բա ասում եմ ինչի համար եք դուք քոչ, դե չգիտենք, այսինքն հասկանում եք նույնիսկ մարդիկ չգիտեն իրանք ինչի համար են քոչ ընտրում ու իրանցը մարդկանց մեջ մտցրել են սենց բանա երկկողմանի էլի, որ այս ընտրությունը մենակ կատարվում է Քոչարյանի եւ Նիկոլ Փաշինյանի միջև, այդ 26-27 կուսակցությունները, որ խելքից դուրս ով քնուցելավ եկավ կուսակցություն ստեղծեց, հենց ընենց էլի ուղղակի գրել են, այտենց տվել են այդ անունները Ընդհանրապես մենակ պայքարը Նիկոլ Փաշինյանի եւ Քոչարյանի մեջ է, բայց այդ դուք եք ներկայացրել այդ ձև հասկանում եք, երբ որ մարդկանց բացատրում են, որ գիտեք ինչա չեք ուզում իրանց, գնացեք ընտրեք Բաբաջանյան Շիրինյան, ընտրեք Արամ Սարգսյան, ընտրեք Դավիթ Սանասարյան, մի հատ լսեք իրանց, մի հատ հլը հասկացեք իրանք խնդիրներն ինչ ձևով են ուզում լուծեն, երկիրը ոնց են ուզում այս վիճակից հանեն, իրանք իրանց ծրագրերն ունեն, դուք ինչի եք հենց մի անգամից մտածում, որ այս երկուսը, բայց մարդիկ չգիտեն, որովհետև այդ մարդիկ 30 տարի ձեր ձեռքով ձեր այդ 3-4 նախագահներով դուք դեգրադացրել եք, դուք սպանել եք մանկապարտեզից սկսած մինչև վերին ատյանները, դուք քանդել եք, դուք չեք թողել, որ մարդիկ հասկանան ինչա կատարվում։ Նույն այս ամեն ինչը դուք հենց հիմա անում եք կրթական համակարգում, դպրոցներում, այն որ 2018 թվականին բոլորը վախենում էին դպրոցներում ընտրության հետ կապված խոսեին, այսօր քննարկումները արդեն գնում, դպրոցի ուսուցիչները արդեն ասում են, դե մեր ինչին է պետք, որ մենք պիտի գնանք ատեստացիա հանձնենք, ատեստացիա չհանձնենք չենք աշխատի, որովհետև իրանք սովոր են 30 տարի նույն տեղը դոփալ, իրանք պարապեն սովետական միության տարիների են հին գրքերով պիսր են դարի դպրոցում դասատուները մենք է շատ լավ գիտենք իրանք ինչ կրթություն են տալիս մեր երեխեքին այն որ դպրոցից պետք է դուրս գան վազքով ծնողները վճարեն իրանք գնան 5 առարկա պարապեն որ ընդունվեն ինստիտուտ գնան ինստիտուտներն էլ ընդունվեն վճարովի ես իմ կսովորեն թե չեն սովորի դե դիպլոմա էլի կստանան կդնեն տունը բայց թե հետո կարողանան աշխատել թե չեն կարողանա դե դա հետվա գործ է ոչինչ կարևորը որ իրանք ավարտել են այ կրթական համակարգից է գալի մանկապարտեզից է գալի այլ դրա համար էլ այսօր այս երկիրն այս վիճակի մեջ է ես ուղղակի երբեմն զարմանում եմ մեր ազգի վրա, մեր ժողովրդի վրա, որ
այն որ ասում է ով ինչ ասում է, իրանք առանց ուսումնասիրելու, առանց կարդալու, առանց հասկանալու, այդ ընդունում են դոգմա ու գնում են առաջ։ Վերջ, իրանց էլ չի հետաքրքրում, ես ինչ մարդ է, ես ինչ բանն ասեց, ուրեմն վերջ, էդի ճիշտն է։ Իրանք չեն էլ ուզում իմանան, կարող է այդ մարդը սխալ է ասում, էլի, կարող է ճիշտ է այդ չի, հələ մի հատ ես կարդամ, տեսնամ, իրոք էս հարցը, որ ինքը բարձրաձայնում է, սրան է վերաբերվում, ես ինքս մի հատ կարդամ, վերլուծեմ, հասկանամ, չէ, այս ազգի մեջ տենց բան գոյություն չունի։ Դրա համար էլ նորից եմ ասում, մենք այս վիճակին ենք մենք։ Ոնց որ մի քանի օր առաջ սկսեցին մեր երեխեքի դիերի հարցը, նկարները տարածել, ես սենց զարմանում եմ, մարդ գժվում է, լավ մարդ ոնց կարա այդ աստիճանի, չգիտեմ էլ բառ էլ չեմ գտնում, որ ես ասեմ, հասկանում եք, մարդը ոնց կարա այնքան ցածր լինի, որ չմտածի, որ ես այս նկարները տարածում եմ, այդ նորություն էր, այդ դուք նոր հասկացաք, որ պատերազմ ա եղել, հա? Դուք նոր հասկացաք, որ պատերազմից հետո սենց բաներ կարար լիներ, այդ դուք նոր տեսաք այդ նկարները, այդ խի հենց հիմա բերեցիք այդ նկարները սկսեցիք տարածել, բա դուք չմտածեցիք, բա որ մի հատ անհետ կորածի մայր տեսնի այս նկարները, բա որ մայրերը մտնեն տեսնեն, այս մայրերի վիճակը դուք պատկերացրեցիք, թե չէ, թե ձեզ ընդամենը պետք էր, որ ինչ-որ նորից մի հատ բում էս երկրում լիներ, նորից ցնցման մեջ գցեիք երկիրը, ձեզ ընդամենը դա էր հետաքրքրում, եւ դուք այսօր ամպագորգոր ելույթներ եք ունենում, ուզում եք ապացուցեք, որ դուք մտածում եք զոհվածների մասին, դուք մտածում եք մեր գերիների մասին, դուք չեք մտածում, դուք երբեք չեք մտածել ու չեք մտածում, ձեզ չի հետաքրքրում ոչ զոհվածների ընտանիքները, ոչ գերիները, եթե դուք մտածեիք, հարգելի փրկիչներ, դուք չէիք հենց պատերազմից հետո Երևանում ամբողջ օրը երաժշտությունը միացնեիք, Շուշանը երգեր, դուք էլ պարեիք։ Դուք դրա տենց էիք մտածում զոհվածների, դուք սկի չթողեցիք, որ այդ մարդիկ իրանց սուքը սքան, դուք չթողեցիք, որ մենք լացենք նույնիսկ, որովհետև մենք չգիտեինք լացենք, թե ձեր թատրոնը նայենք, ամբողջ օրը 6 ամիս, ամբողջ աշխարհը Երևանում 17+-ի թատրոնի ականատեսն եղավ, ամեն մեկըդ հելավ նստավ ընդ երգեց, պարեց, ուրախացավ, հետո էլ հիմա ասում են վայ, հարայ, ոնց կարելի է գինու փառատոն կազմակերպել, չէ հա, էդը տես դուք զարմացած եք գինու փառատոնից, հա, բա այն ձեր ընկերոջ երեխի հարսանիքն էր, ոնց որ սաղդ գնացերիք, հավաքվերիք, ուտումիք, խմումիք, պարումիք, վերջում էլ հելակ այդ բանը սայլոտները նկարեցիք, ուրախացաք, բա այդ ժամանակ չէիք մտածում գերիների մասին, զոհվածների մասին, հա? Թե էդի ոնց կլներ մեծ ընգագիկի որդու հարսանիքներ, դուք ոնց կարող էիք չգնալ չուրախանալ, միլիարդների ծախսով, հա? Բայց ժամանակ ինչի չասեցիք, այդ որ կան որոշ մարդիկ, որոնք ասում են Նիկոլը պարգևավճարներ ա տվել, թող այդ պարգևավճարները տար բանակը սարքեր, բայց այդ ասողները տարիներ ի վեր, հին աշխատողները, հնարավոր եւ անհնար բոլոր ծախսային հոդվածներով կերել են, լափել են, հələ Նիկոլը ձեզի օրենքով էր տվել այդ պարգևավճարները, դուք տարիներ շարունակ անօրենք էիք կերել, անօրենք միլիոններ էիք լափել, ամեն մի արտասահման գնալու գործուղման ծախսերը $10,000 եւ ավել ա եղել, դուք հո ինձնից լավ գիտեք այդ ամեն ինչը, դուք հո լավ գիտեք ինչ գործուղումների գումարներ եք կերել, դուք հո լավ գիտեք ներկայացուցչական ձեր ծախսերը, վառելիքը, պատավաթների գումարը, առհաշիվ գումարները, արմիության գումարները եւ այլն, իսկ հիմա ստանում էր հասարակ աշխատողը, եթե այն ժամանակ մենակ ստանում էին պետերը եւ իրանց ընտրյալները, հիմա պետականորեն դա պարգևավճար էլ չի, դա ընդամենը հավելավճար է, որովհետև պարգևավճարը տալիս են աշխատողին, աշխատողի մոտիվացիան բարձրացնելու համար, բայց աշխատող չկա, ինչ աշխատող, ինչի մասին է խոսքը, ով է աշխատում այս երկրում, այս երկրում եթե աշխատեին, այս երկիրն այս վիճակի մեջ չէր լինի,
բոլոր բնագավառներում ուղակի նստած մարդիկ թոշակ են ստանում, մեծ մասը, ոչ բոլորը, կան աշխատողներ, կան նվիրալներ, որոնք աշխատում են, բայց մեծ մասը ուղակի նստած թոշակ են ստանում։ Ինչպես ուսուցիչները, այս որ խառնվել են իրար, հիմա դպրոցում ինձ լսողները կիմանան, իրանք լավ գիտեն իրանց ովքեր են նստած թոշակ ստանում, ովքեր են աշխատում, այս հիմի որ սենց խառնվել են իրար, արդեն շուշուտ մտածում են, ինչքան են ընտրակաշառքը տալու, 50,000-ա, 100,000-ա, մտածեք մի բան, որ այդ 50-100,000-ը վերցնելու եք, ու դուք ձեր ու ձեր երեխաների ապագան ձեր ձեռով գցելու եք այսպես մի հատ փոսի մեջ, այն ոնց որ այն ժամանակ խոսողին իրանք սպանում էին, գցում էին փոսը ու բետոն էին անում, սկի չէին էլ գտնում հարազատները, այդ նույն ձևով դուք ձեր երեխաների, ձեր սերունդի ապագան գցում եք փոսի մեջ ու բետոնով լցնում եք վրան։ Դուք երևի մոռացել եք դուք ում եք ուզում բերեք։ Մոռացել եք այդ ամեն ինչը։ Ես ուղղակի ուզում եմ հիշեցնել ձեզ, ես ուզում եմ խնդրել մեր իշխանությանը, մեր իրավապահ մարմիններին, որ հերիքա, իրոք հերիքա այս հայրենիքը տանեք ցնցումների, հերիքա այս մի բուռ ազգին խփեք իրար, կամ աշխատեք, կամ նորմալ այս երկիրը այս իր վիճակից հանեք, կամ էլ խոսացեք այդ ցարի հետ մի հատ ռումբա թոքացի վերացնենք, պրծնենք, մեկը լրիվ իրա ձեռնա, մեկը այսօր ամեն ինչը անում է կնենց, որ Պուտինն իրան ընդե լավը զգա, հանգարծնես չնի ցարին նեղացնեք, որովհետև ինչը կա ցարի ձեռնա, ինչը կա տվել եք իրան, այդ որ այտենց քոչին ուզում եք գնաք ընտրեք, ձեզ հարց տվել եք, այդ ոնց ա լինում, որ դուք ձեր սաղ ամբողջ կյանքը 20-30 տարի աշխատել եք գիշեր ցերեկ, մի հատ սեփական հոլիկ չունեք, վարկերի տակ ճռում եք, ամբողջ օրը որ պատի տակը տենում ենք, կանգնած պարապ-սարապ մտածում եք վարկերը, տուրքերը, կոմունալները, հացը, բա ձեզի հարց չեք տալի, այդ ոնց ա անում, որ այդ մեծն գրագետի քոչի տղերքը ցեղը ազգը դարել են միլիարդատեր, այդ ոնց են դարձել, այդ փաստորեն այդ մարդը ճիշտ է ասում, որ միակ տղամարդն ինքն էր այս երկրի, մենակ ինքն է աշխատել, այս բոլորս պարապ նստած ենք եղել, մենակ Քոչարյանն էր իր տղերքի հետ այս երկրի տնտեսությունը պահե աշխատե դառե միլիարդեր, այդ որ գնում եք ընտրելու, բա ձեզ սկի հարց չեք տալի, ումն եք ընտրում, հա? Դպրոցի ուսուցիչներ ձեզ եմ ուզում հարցնեմ, այն որ հավաքվում եք սենց կուճկա որոշում եք տենակ ինչքան փող վերցնեք, ոնց վերցնեք, դե ավելի լավ, ինչի օրենքով լինի, ինչի գնանք ատեստացիա հանձնենք, մի հանձնեք ատեստացիան ձեր համար եք հանձնում, ձեր աշխատավարձը բարձրանում է։ Երբ եք վարչապետի համար գնում հանձնում այդ ատեստացիան, հա? Դե դուք սովորել եք, կաշառքը գբերեիք կտայիք, ձեր ուզած տեղը կնստեիք, չէիք աշխատի թոշակը կստանայիք, և բոլոր բնագավառներում ա դա տենց, նույնը մանկապարտեզում ա, նույնը դպրոցում ա, նույնը համայնքապետարաններում ա, բոլոր տեղերը, այս որ 3 տարի խոսացինք, 3 տարի բարձրաձայնեցինք, 3 տարի մարզպետին ասեցինք, քաղաքապետին ասեցինք, գյուղապետին ասեցինք, նախարարին ասեցինք, ումը ինչ ասեցինք, ոչ մեկ տեղից չշարժվեց, ոչ մեկը տեղից չշարժվեց, մարդիկ էլ կային իրանցը դրել էին սուտի հեղափոխականի տեղ, դարել էին հեղափոխության առաջնորդներ, հետո մեկ էլ այս լարից թռան այն լարը, հիմի էլ բան են անում, Վանեցյանի փողերն ուտում են, Քոչոյի համար գործ են անում, դաշնակներին սիրում են, առաջին նախագահին էլ դրել են թագի նման գլխներին ման են տալի, բայց այնքան անխելք եք դուք, որ չեք մտածում, որ այն մարդիկ, ովքեր սկզբունքներ չունեն, այդ մարդիկ ձեզ էլ են դավաճանելու, այն մարդը, որ այս լարից թռնում է այն լար, այն մարդը, որ իր հոգին վաճառում է, այդ մարդը հենց առաջինն է դավաճանելու ձեզ ու թիկունքից խփելու է ձեզ, դուք չմտածեք, որ դուք գիտեք լավն եք, որ այսօր այն բանակից թռան այս բանակը, ուրեմն ձեզի սիրում են, իրանք դուք լավն եք, չէ, իրանց ուղղակի փող է պետք, իրանք չեն կարա, այդ իրանց ապրելակերպն է,
Իրանք են անբարոյականները, իրանք են, այսօր էլ մտածեք մենակ մի բանի մասին, այդ որ ռոբը գալիս է, հələ մի հատ հիշեք էլի, մարդուն պրիվետ ռոբի համար տուալետի մեջ սպանեցին, հիշեք հոկտեմբերի 27-ը, այդ որ նեղվում էին որոշ մարդիկ, թե բա, գիտեք, Վազգեն Սարգսյանի արձանը մնացել է Շուշիում, չեն կարողացել բերել, չէ հա, Վազգեն Սարգսյանին գնդակահարեցին ազգային ժողովում, 30 տարի չի պատժվել այդ գնդակահարողը, դրա մասին չէիք մտածում, Վազգեն Սարգսյանի արձանի մասին մտածում էիք, հա, որ այն քարը պտինդեից բերեին, Վազգեն Սարգսյանին, Կարեն Դեմիրճյանին, սպանել են ստեղ, գնդակահարվել են իրանք հայի ձեռքով, հիմա դուք գնում եք այդ մարդասպանին, ուզում եք ընտրեք, հետ բերեք, այդ կլանը, որ այս երկիրը քանդել է, այդ կլանը հետ է ուզում գա, հասկանում եք, ես չեմ ասում, որ այս 3 տարի այս իշխանություններն աշխատել են, չէ, չեն աշխատել, կարելի է ասել սկզբնական շրջանում թավիշ խաղացին, չնայած մինչև հիմա էլ թավիշ են խաղում, հետո էլ կովիդը եկավ, հետո էլ այս արհավիրք, այս պատերազմը չոքեց այս ազգի դեմ, չհասցրեցին ինչ որտեղ նաև, չնայած որ, նաև չուզեցին, այն սկզբնական շրջանում իրանք կարային օրենքները փոխեին, ազգային ժողովում ոչ թե պիտի նստեին խաղային, այլ պիտի մտածեին առանցքային ինչ օրենքներ կարելի է փոխել, որ այս երկիրն այս վիճակին չլինի, հասկանում եք, հիմա խոստումներ եք տալի, հա, զոհվածների երեխեքին խաբում եք, ասում եք գիտեք, եկեք մեզի ընտրեք, դուք հետո խնդիր չեք ունենա, չէ հա, ինչ պտի անեք, որ խնդիր չպտի ունենան, էլի պտի սարքեք ձեր ստրուկը, հա, ստրուկի նման պիտի մտրակը վերցնեք ձեր ձեռները, քշեք այս կողմ, քշեք այն կողմ, հա, դրան եք ուզում, ժողովուրդ ջան, ուզում եք նորից հետ գնաք, այդ վիճակին եք, ուզում եք գնաք նորից այն հնի, այն որ խոսալու համար պատերի տակն էիք կանգնում խոսում, հիմա ասում են Նիկոլն ինչ արե, Նիկոլը որ ոչ մի բան արած չլինի, մենակ այն որ ձեր բերանը լեզու է դրե, կարում եք խոսակ, էդի արդեն ահագին մեծ ձեռքբերում է ձեր համար, մենակ այդ հերիք է, ռազմագիտությունից չհասկացողը ռազմագիտությունից է խոսում, հարցնում ես, ասում ես, բայց դու հասկանում ես ռազմագիտությունից, ասում է, դա ինձ պետք չի, որ ես հասկանամ, քաղաքագիտությունից չհասկացողը քննադատում է, ասում եմ, բայց դուք հասկանում եք, ինչի համար է այդ քայլն արվի, ասում է, ինձ չի հետաքրքրում, բա որ քեզ չի հետաքրքրում, այդ դու ոնց ես, այտեն սուպեր աս, բոլոր հարցերը քննարկում եք դուք, բոլոր հարցերի պատասխանը դուք գիտեք, դուք մենակ կարում եք պահանջեք, բայց տալ դուք չեք սիրում ընդհանրապես, այդ ոնց է տենց հնում, այդ ոնց եղավ, որ ձեր արածները, այն ինչը, որ դուք արել էիք, այն ինչը, որ դուք քանդել էիք, այսօր դուրս եկա, որ այդ ձեր լրիվ դուք ճիշտ էիք, մենակ այս մի մարդն էր մեղավոր, այդ ոնց է տենց հնում, չգիտեմ ժողովուրդ ջան, ես ընդամենը մի բան եմ ուզում ասեմ, երբ որ կգնաք ընտրության, երբ որ կգնաք կկանգնեք այդ արկղի գլխին, ձեր խղճի դեմ ու ձեր ուղեղով մտածեք, այդ քայլը, որ դուք անում եք, ձեր հայրենիքին վնաս է, թե օգուտ է, մտածեք մենակ ձեր երկրի մասին, որովհետև ոչ մեկ անմահ չի, եթե մարդիկ մտածում են իրանք անմահ են, սխալվում եք, ոչ մեկը մեռնելուց հետո իր հետ ոչինչ չի տանելու, բայց այս հայրենիքը մնալու է, մեր սերունդները մեզ անիծելու են,
այս մեր արարքների համար, այս որ իրար ուտում ենք, այս որ հայը հային ատում է ամբողջ հոգով, չնայած միշտ ա եղել, այնց չի որ դա նոր է, այն որ երբեմն կան, ես կարդում եմ գրառումներ, որ վայ, հարայ 18 թվականի հեղափոխությունից հետո բանը ատելություն եղավ, չէ, մենք մինչև 2018 թվականն էլ չենք սիրել իրար, չի եղել այտենց բան, որովհետև եթե այս երկրում լիներ այտենց սիրեին իրար, այտենց շատ լավ երկրում մենք ապրեինք, մենք չէինք պայքարի, բայց ես շատ լավ հիշում եմ, շատ լավ եմ հիշում, 26 տարի մենք պայքարում ենք, ես չեմ մոռացել, ոչ մեկի օրոք եղած երկրի մեր ապրելակերպը ես չեմ մոռացել, առաջին նախագահի օրոք մեր մութ ու ցուրտ տարիները, մեր դեսպեհացը, եթե մարդիկ կան, որ մոռացել են, ինչ ասեմ, ուրեմն մեղր կուլ տվեք, գոնե ձեր հիշողությունները թո տեղը գա։ Այդ տարիները պատմության մեջ դարեդար մնալու է։ Դարեդար, այդ խելացի մարդը, որը հիմա եկել է տենց ամպագորգոր ելույթներ ա ունենում, քանդեց երկիրը, քանդեց մեր Սևան քաղաքը, մեր այդ տարիներին Սևան քաղաքի բոլոր գործարանները տրվեց մեկ մարդու, քանդեցին, տվեցին մի մարդու, ու այդ մարդն էլ լրիվ քանդեց կերավ։ Այդ որ ասում են ատելությունը նոր ա եղել, չէ, ատելությունների ժամանակ էլ ա եղել։ Ով է, այդ բա որ ատելություն չի եղել, այդ խի էին սպանում, մորթում, մեկը խոսում էր, թե չէ, վերացնում էին ազգով, տակով, ժամ էին դնում, ասում էին այսքան ժամ քեզ ժամանակ ենք տալի, կամ այս երկրից դուրս ես գալի, կամ մորթվելու ես ամբողջ ընտանիքով։ Այդ նոր է այդ ատելությունը եղել է, իհարկե ոչ։ Այդ ատելությունը միշտ ա եղել հայի մեջ, դարեդար։ Բերեք հիշենք մեր պատմությունը, մեր թագավորներին ով ա սպանել։ Հայն ա սպանել։ Արևմտյան Հայաստանը ով տվեց։ Ռուսը հայի հետ։ Պատմությունն է, անհերքելի փաստ է, ես չեմ ասում դա։ Դա պատմությունն է ասում։ Երբևէ եղել է Հայաստանի մի փոքր կտոր, մենք կորցնենք ու թշնամին տանի առանց հայի դավաճանության, չի եղել, պատմության մեջ նման բան գոյություն չունի։ Միշտ Հայաստանի մի քառակուսի մետրն էլ եթե տարել է թշնամին, տարել է հայի օգնությամբ, հայի տականքի օգնությամբ, ոնց հիմա է տանում, այ ոնց հիմա ցարը հայի ձեռքով այս ամեն ինչը սարքում է։ Սենց հերթով երկու օր որ հանգստություն անում, զարմանում ենք, ասում ենք, այս ոնց է հանգիստ է, այս ոնց է մի հատ ցնցում է, մինչև ամսի 19-ը մի երկու հատ ուժեղ ցնցումներ է անելու։ Ձեզ թվում է քոչոն պիտի հանգստանա, չէ։ Չէ, այդ մարդը արնախում է, այդ մարդը չի հանգստանա, այդ մարդը հանգիստ ապրել չունի։ Ինքը չի կարա։ Ինքը մինչև ամսի 19-ը պատրաստ եղեք։ Հեսա մի հատ բում մի տեղից դուրս է գալու, մի հատ երկրաշարժ մի տեղ լնելու է, ինքնելու է։ Հիմա եկել են ասում են բանը, եկել ենք փրկում ենք մեր երկիրը։ Դուք երկիրը չեք փրկում, դուք զինվորի մասին չեք մտածում, դուք մենակ մտածում եք ձեր մասին, եթե դուք չմտածեիք ձեր մասին, դուք այդ միլիոնների շտաբները վարձատրվող, որ շտաբները վերցնում եք, վարձակալության միլիոններ եք վճարում, այդ ձեր պատկերները, որ տենց խփում եք, այն իմ նկարի տակն էլ մեկը կար մի հատ միլիցա կար դուս եկած աբիժնիկ իրան հաներին գործից շպրտերին դուս մտել էր ինձի ախեր տալի գրում էր թե համբերի ցուցակի մեջ ես դու ամսի 21-ին հլտես հեսա ինչ եմ անելու իրա հետ էլ մի քանի հոգի իրա նման լարախաղացներ լավ էին զգում իրանցը դուք ինձի ոչ իման չեք կարող անեք ինչ պետք է անեք պետք է գնդակահարեք գնդակահարեք վերջը մեկը մահան մեռնելու ենք հետո անմահ մնալու դուք ինձի ինչով էիք վախցնում Սիրում եք դուք ձեր հայրենիքը, դուք որ ձեր հայրենիքը սիրեիք, դուք ոչ թե այս 7 ամիս այս թատրոնը կկազմակերպեիք, այս երկիրը չէիք թողի, որ հանգիստ, գոնե զինվորը սահմանում հանգիստ մնա, դուք այդ ձեր միլիոնները
կդնեիք, ոչ թե այսօր ամբողջ օրը կտեսնենք, թե ինչ ձևով են երիտասարդները փող հավաքում, Սփյուռք ուղարկի, Հայաստան ուղարկի, որ վրան առնենք, որ բրոնիժիլետ առնենք, կասկա առնենք, այս առնենք, այն առնենք, այդ ձեր միլիոնները կդնեիք, կհզորացնեիք ձեր բանակը, կգնայիք հետ կվերցնեիք այդ ձեր հողերը։ Այդ որը տենց դուք լացում եք, ասում եք, վայ, հարայ, մեր հողերը տվեցին թշնամուն, այս արեցին, այն արեցին։ Հզորացեք, գնացեք, վերցրեք, մինչև Բաքու հասեք, Բաքուն էլ հետը վերցրեք։ Ո՞վ է ձեր դեմնառը։ Չէ, ոնց, դուք հլը կռիվ եք անում, հլը դուք իրար մեջ ուտում եք, հլը դուք փող եք բաժանում, հլը դուք ժողովրդին ասում եք, վայ, գիտես, բանը տղեն էլ այսօր ինչ-որ ելույթ էր ունեցել, ասել էր, պետքա բանի հոգեբանից թուղթ բերեն, այս անեն, այն անեն, դուք լրիվ հոգեբուժարանի ապրանք եք, դուք ումից եք հոգեբանի թուղթ ուզում, դուք տնովի, քո հերը, եղբայր, ամբողջ օրը իրա շրջապատով, բոլորին ասում է դուք իզնից վախենում եք, ես ձեզի կսպանեմ, ես ձեզի կմորթեմ, ես սենց կանեմ, ես կկրակեմ, ես կսբանեմ, նորմալ ադեկվատ մարդը այդ ձևով իրա ժողովրդի հետ չի խոսում։ Ինչ հոգեբանի թուղթ եք ուզում։ Որ հոգեբանի թղթով ելնի, դուք առանց հոգեբանի հիվանդ եք։ Որովհետև նորից եմ ասում, նորմալ մարդը իր ժողովրդին վախցնելով հարցեր չի լուծում իր ժողովրդի հետ։ Նորմալ մարդը մայրաքաղաքի սրտում Երևանի մարտի 1 չի կազմակերպում։ Նորմալ մարդը օտարի հետ հային չի գնդակահարում։ Այ հիվանդը դուք եք։ Այ հոգեբանի կարիք դուք ունեք բոլորդ։ Ընդամենը այս կասեմ, ընդամենը իմ հայրենակիցներին մի խնդրանք ունեմ։ Ես ձեզ ընդամենը մի բան եմ խնդրում։ Հիշեք, մի մոռացեք անցյալը։ Այն մարդը, որ մոռանում է իր անցյալը, ինքը ապագա չի ունենալու երբեք։ Ամեն մարդ պիտի հիշի իր անցյալը, պիտի ինքը հասկանա, ինքը որտեղից ուրա գնում, ինչի համար է գնում, ու մենակ այսօրով չի, որ այսօր վերցնեք այդ 50-100 հազարը, ուտեք, ստամոքս աշխատի գնաս անհանգույց, վաղը դե ինչ կլինի ջանդամը լինի, չէ, մտածեք ձեր երեխաների մասին, մտածեք ձեր երկրի մասին, ընդամենը այդ կխնդրեմ, մենակ Քոչարյանն ու Նիկոլը չեն, մենք ունենք, նորից եմ ասում, Դավիթ Սանասարյան, մենք ունենք Արամ Սարգսյան, մենք ունենք Շիրինյան Բաբաջանյան, գնացեք ընտրեք իրանց, ձեզով է ասում, որ դուք պիտի պարտադիր գնաք Քոչարյանին ընտրեք կամ Նիկոլ Փաշինյանին ընտրեք, բայց ես կյանքում, որ գնդակահարեն ինձի, ես Քոչարյան չեմ ընտրի, ուզում է այսենց դնեն գլխիս գնդակահարեն, որովհետև ես չեմ մոռացել այդ տարիները, որովհետև այսօր, որ իմ երկու եղբայրները դուրսն են, Հայաստանում չեն, դա Լևոն Տեր-Պետրոսյանի շնորհիվ է։ Կարող է կան մարդիկ, որոնք պաշտում են առաջին նախագահին, խնդիր չկա, կարաք պաշտեք, պրոբլեմ չունեք։ Բայց ես այսօր, որ տեսնում եմ իմ հայը ունի մի հատ հիվանդություն, որի անունն է կարոտախտ, դա Լևոն Տեր-Պետրոսյանի շնորհքն է։ Իրա կառավարման տարիները եղել է ամենաշատ արտագաղթը Հայաստանից։ Մոռացել եք երևի, որ հայը, որտեղ նստում էր, ասում էր սպիտակ գենոցիդ է կատարվում Հայաստանում, հայը հայի նկատմամբ սպիտակ գենոցիդ է կատարում։ Մի մոռացեք հայեր ջան, մի մոռացեք ժողովուրդ։ Հիշեք այն ամենը, ինչ որ իրանք արել են, ու ճիշտ ընտրության գնացեք։ Մի ծախեք ձեր խիղճը, մի ծախեք ձեր ձայնը, մի ծախեք ձեր հոգին, որովհետև ավելի լավ է մարդը լինի ֆիզիկապես անբարոյական, քան հոգեպես անբարոյական։ Հաջողություն ձեզ, լավ եղեք։